ելույթի ժամանակին ավելացրեք նաև եզրափակիչ ելույթի ժամանակը։ Շնորհակալություն։ Պարոն Մինասյան, դուք ինձ ամեն անգամ թևաթափ եք անում և հիասթափեցնում, որովհետև ձեզնից իմ սպասելիքները ավելի բարձր են։ Մի քանի փաստարկ էլի անդրադառնամ։ Այո, ճիշտ է, որ ես եմ առաջարկել որպես հնարավոր կոնսենսուսային տարբերակ Խաչվերացին հաջորդող մեռելոցի օրը ֆիքսել որպես նաև հայրենիքի պաշտպանության համար զոհվածների հիշատակի օր։ Ինչը ապացուցում է, որ ես փորձել եմ կոնսենսուս գտնել։ Հա, ես։ Այսինքն, եթե ես ամեն ինչը PR ակցիայի համար լիներ կամ պարտադրանքի մասին լիներ, է ինչի՞ է ես իմ ժամանակը ծախսում ձեր հետ կոնսենսուս գտնելու համար։ Հետևաբար ես ուզել եմ, չէ, կոնսենսուս գտնել։ Այո, ճիշտ է, որ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը դրան չի համաձայնվել հետևյալ փաստարկներով, երկու փաստարկ։ Ա, որովհետև դա կլիներ շարժական օր և գործընկերները կարծում են, որ պետք չի լինի շարժական, պետք է ֆիքսված լինի, և ավելի կարևոր, գործընկերները կարծում են, որ այդպիսով, կարծում են, որ Խաչվերացին հաջորդող մեռելոցը օր է բոլոր ննջեցյալներին հիշատակելու համար և հետևաբար այդպիսով հայրենիքի պաշտպանության համար զոհվածների հիշատակը կտարալուծվեր բոլոր ննջեցյալների հիշատակը հարգելու օրվա հետ։ Այլ կերպ ասած, եթե պայմանական ես և դուք, պարոն Մինասյան, մի օր ննջեցյալ դառնանք առանց հայրենիքի պաշտպանության համար զոհվելու, ավտոմատ մեզ էլ կհիշատակեն այդ օրը, ինչին մենք չենք արժանացել։ Ներողություն ձեր վրա օրինակ բերելու համար։ Հաջորդը, ինչ վերաբերում է հունվարի 27-ին։ Ես իրոք ախր չեմ հասկանում, ասում եք թիրախը բանակն է։ Ինչո՞վ է թիրախը բանակ։ Պարոն Մինասյան, հայրենիքի պաշտպանության համար զոհվածների գերակշիռ մեծամասնությունը հայրենիքի պաշտպանության համար զոհվել է բանակում։ Այսինքն և ժամկետային զինծառայողները, և կամավորները, և մոբ ռեսուրսը, և ասենք, չգիտեմ, ոստիկանական ուժերը, բոլորը իրանք բանակի մեջ են եղել։ Ակնհայտ է, չէ՞, այդ կապը։ Հաջորդը, որ դուք ասում եք, փորձում է ասոցիացնել բանակի օրը զոհերի հետ։ Հակառակը, մինչ այսօր է, չէ, որ հունվարի 28-ը սկսում ենք, նաև օբյեկտիվ է, չէ, դա, այսինքն վերջերս զոհեր են եղել և այլն, և այլն, և հետևաբար բանակի օրն էլ մարդիկ գնում են գերեզմաններ։ Իսկ բանակի օրը, կարծում եմ կհամաձայնեք, ավելի շատ տոնելու մասին է։ Հետևաբար հունվարի 27-ին մենք հունվարի 27-ը կնվիրենք հայրենիքի պաշտպանության համար զոհվածների հիշատակը հարգելուն, հունվարի 28-ն էլ արդեն լիաթոք կտոնենք, այսինքն ձեր մեղադրանքի հակառակն եմ ես առաջարկում։ PR ակցիան ես իրոք չեմ հասկանում, ի՞նչն է PR ակցիա։ Ի՞նչն է PR ակցիա։ Այսքան զոհեր ենք ունեցել, վերջապես խաղաղությունը հաստատվել, վերջապես շունչ քաշելու ժամանակ ունենք ու ես կարծում եմ, որ դա ամենակիչն է, ինչ կարող ենք անել, նման օր սահմանելը մեր զոհերի հիշատակը հարգելու համար, այդքան բան։ Ես իրոք չեմ հասկանում, էլի, լավ, ինչ կլինի, որ սրան գոնե դեմ չլինեք, ինչ պիտի լինի, էլի, ի՞նչն է խնդիրը։ Անպայման ամեն ինչին դեմ լինեք։ Ու պարոն Վարդանը շատ ճիշտ է ասում, իրականում ցանկացած օր, մենակ սրան չի վերաբերում, ընդհանրապես ցանկացած օր, ինքը կոնսենսուսի և ավանդույթի արդյունքն է։ Եթե մենք իրար հետ ձևավորում ենք կոնսենսուս, որ ավանդույթ, որ X օրը նշելու ենք X իրադարձությունը կամ տոնը կամ հիշատակի օրը, դա տեղի է ունենում, իրար շուրջ ավանդույթներ են ձևավորվում։ Եթե չենք ունենում, չենք ունենում։ Հիմա ես առաջարկում եմ մի բանի շուրջ, այս բանը, վերջին նստաշրջանն է, այսքան խոսեցինք։ Եկեք այս նստաշրջանը կոնսենսուսով ավարտենք, այն հարցերի շուրջ, որոնք պետք է կոնսենսուս, որոնց շուրջ պետք է կոնսենսուս լինի։ Ես կրկին կոչ եմ անում ձեզ և պատիվ ունեմ խմբակցությանը կողմ քվեարկել նախագծին։ Հա, ներողություն, ամենակարևոր հարցերից մեկին չանդրադարձա, նախագծում մեկ փոփոխություն է եղել, պարոն Թունյան, ոչ թե պաշտոնական հրապարակումից հետո 10-րդ օրն է ուժի մեջ մտնում, այլ անմիջապես։ Եվ նախագահականի հետ խոսել ենք, հնարավորինս արագ կստորագրվի և այս հունվարի 27-ը կլինի, այսինքն ուժի մեջ մտած կլինի օրենքը և այս հունվարի 27-ը կլինի ոչ աշխատանքային օր, եթե իհարկե Ազգային ժողովը կողմ քվեարկի նախագծին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Քոչարյան, եզրափակիչ ելույթի կարիք տեսնում եք և տիկին Ալխաս Ղազարյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հարցի քննարկումը ավարտվեց։ Այժմ քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքում լրացումներ և փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Համեցեք, պարոն Քոչարյան, արդարադատության նախարարի տեղակալ։ Շնորհակալություն, հարգելի նախագահ, հարգելի պատգամավորներ, երկրորդ։